Իմ խերը եկավ գնաց Ապարան, իր մորը բերեց։ Իմ խորոխբերն թափով դերբով ճանդգով մարդ, էլե Աբասեյա Գաբրի, Գաբրի Քոչա Դամասյա։ Դե ուրեմն ես չեմ կրնայի մորն տանի շլգով։ Բանի շլգի, շլգով արտի ետան, որ ես ղուսեր, ես տարեր, էլի իջի, մենք չկռա, ես իմ մորը տալի։ Էլի իրան մորն տալ, իմ ներն բերեր են, խորս անուն Մանուկ էր։ Էլ Մանուկն, ախ, Պերդի աղբուր ունենք մենք։ Պերդի աղբուրն իջուցել էր, կենջուղ բաց, օխայ, Մանուկ ջան, ես կուշտ կերա ես այդ ճնջուղ բացարից։ Աղբեկ շատ անպատվելի խորս Գարգին, խորս Գարգին, խերս անտանելի ժողովրդի հետ բանը։ Իրեք հատ քուրուն էր, իրեք քուրուն էր, երկու աղբեր։ Երկու աղբեր, իրեք հատ քուր, խորս էր։ Այս խերս իրան չգործուցե, իրան չգործուցե, պատերազմի ժամանակ էլ իմ բալ ուզել է, այլ չարժվեն։ Պատերազմի մեջ եղե։ Դե պատմա։ Ասադուրները, ասադուրները պատերազմի մեջ եղե, իմ կեսերն իրան աղբերեն, դե ժողովուրդը, քշին, դարին, դարին, փեդով, ջեղներով, կրկանոսեր, ծեռրանցերը, ղքերու մեջ կպախին, չկրի, անարս չկար, է պատերազմ էր, անարս չկար, բայց մեկ էլ, ժամանակ լանջիկու տակ են, լանջիկու տակ են երեք-չորս մարակ կար։ Էդ մարգերերը լսեին, ու պոժար չդին, էդ լանջիկու տակ էդ ժողովուրդի, պոժար չդին, պանջեն։ Սա, սա, պատերազմն բարի չբերա, բարի չբերա, պատերազմն դաժանություն ա։ Հա, պատերազմն դաժանություն ա։